Ինչ է ապաշխարությունը, ինչպես կարող է անհավատ մարդն ապաշխարել և ինչ է կատարվում ապաշխարող մարդու կյանքում ապաշխարությունից սկսված։ Ամենակարևոր բանը, որ կուզեի ձեր մեջ մնար այս զրույցից հետո, այն է, որ ապաշխարել նշանակում է մտքի փոփոխություն, այսինքն փոխել մտածողության ձևը ամեն ինչի նկատմամբ, նոր մտածողությամբ շարժվել սրանից հետո, միտքը դարձնել դեպի Աստված, և ամեն ինչի մասին մտածել ու ամեն ինչ չափել Աստուծո օրենքի, Աստվածային արդարության ու Աստվածային պատվիրանների համեմատ։ Ապաշխարել նշանակում է ետ դառնալ դեպի Հայրը, դեպի տուն։ Հանուն Հոր և Որդվո և Հոգվոյն Սրբո, ամեն։ Ողջույն սիրելի բարեկամներ։ Առաջին պատվիրանը, որ աշխարհի Փրկիչը տվեց մարդկանց, դա պատվիրանն է ապաշխարության մասին։ Քրիստոսը բոլոր մարդկանց առանց բացառության կոչ արեց ապաշխարության, որովհետև ձեր երկնավոր Հայրը իր արքայությունը բացել է ձեր համար ու կամեցել է այն տալ ձեզ, հավիտենական կյանք տալ ձեզ իր մոտ։ Այս մասին գրում է և Մաթեոս, և Մարկոս, և Ղոկաս ավետարանիշները։ Սրանից ավելի լավ բան հնարավոր չէ պատկերացնել մարդու համար, սրանից ավելի բարձր բան մարդը չի կարող երազել, բայց պարզվում է պայման կա ապաշխարել։ Հիմա եկեք հասկանանք, թե այս ապաշխարելն ինչ բան է։ Ավետարանները գրվել են հունարեն։ Հունարենում ապաշխարել բայի տեղում օգտագործված է մետանոիո բայը, որ շատ խորն ու հետաքրքիր իմաստ ունի։ Այն բառացիորեն մի քիչ դժվար է թարգմանել։ Մետանոյան, գոյականը, մի տեսակ ժամանակից ու տարածությունից դուրս իմաստ ունի։ Մետա նշանակում է հետ կամ հետո, իսկ նոյո նշանակում է մտածել։ Հետևաբար, այն ինչ որ Տեր Հիսուսը կոչեց ապաշխարել, խնդրում եմ դա մի շփոթեք պարզ զղջալու հետ, այն ինչ որ Տեր Հիսուսը կոչեց ապաշխարել, նշանակում է մոտավորապես այսպես, հետո մտածել տարբեր, այսինքն մտքի փոփոխությունից հետո տարբեր մտածել, զղջալ ու հետո մտածել տարբեր, այսինքն երբ որ դու հանգում ես քո կյանքի ամենահեղինակավոր համոզմունքին, դրանից հետո դու սկսում ես տարբեր մտածել, փոխել քո միտքը, փոխել քո նախընտրությունները եւ այս կյանքում վազել այլ արժեքների ետևից, որոնք մինչ այդ քեզ համար այդքան էլ կարևոր ու որոշիչ չէին։ Հետևաբար ապաշխարել ամբողջ կյանքի գործ է, դրա համար է նշեցի, թե ժամանակից ու տարածությունից դուրս հասկացողություն է։ Մեր սուրբ թարգմանիչներն օգտագործել են ապաշխարել բառը, որն այստեղ շատ ճիշտ իմաստ ունի, սակայն շատ շատերի մոտ այն հասկացվում է որպես միայն զղջում։ Զղջումը հրաշալի է, բայց ընդհանրապես միայն առաջին քայլն է։ Զղջումը շատ լավ բան է, բայց եթե այն միայն ափսոսալ է, ապա դա շատ քիչ է, ափսոսալը բավական չէ, իսկ հետո պետք է նորովի մտածել ու նոր մտածողությամբ ապրել կյանքը, քանի դեռ ժամանակ ունենք։ Հիշում եք անարակ որդու վերադարձի առակը։ Անարակ որդին նա զղջաց, բայց չնստեց իր տեղում, նա փոխեց իր մտածողությունը, վստահեց իր հոր ներողամտությանն ու սիրուն, թողեց հայրական տնից ու սիրուց հեռու աշխարհն ու քայլեց դեպի տուն, նա փոխեց իր միտքն ու քայլ կատարեց, եկավ դեպի հայրական տունը, ետ դարձավ այնտեղ, ուր կար կյանք, սեր, լույս ու ապահովություն, եւ ինչ, ի զարմանս իրեն այդ ամենը դեռ սպասում էին իրեն, որովհետև որդին խորապես զղջացել էր ու քայլ անելով դարձել դեպի այնտեղը, որտեղ որ նա ծնվել էր, հայրն էլ հեռվից սպասում էր որդուն վերադարձին, տեսավ, վազեց, ընկավ նրա վզով, համբուրում էր որդուն, կարոտում էր, սիրում էր, տղան ասում էր, հայր, մեղանչեցի երկնքի դեմ և քո առաջ, այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու, իսկ հայրն ընկել էր նրա վզով, համբուրում էր ու ասում ծառաներին, անմիջապես հանեցեք նրա նախկին պատմությանը և հագցրեք նրան մատանին, նրա մատը դրեք և նրա ոտքերին կոշիկներ, բերեք պարարտ եզը, մորթեցեք, ուտենք և ուրախ լինենք, որովհետև իմ այս որդին մեռած էր և կենթանացավ, կորած էր և գտնվեց, և սկսեցին ուրախանալ։ Տեսնում եք ապաշխարությունն ինչպես է կատարվում, այն միայն զղջալ չէ, այլ հետո միտքը փոխելով ապրել, գործել ու մտածել այդ նոր մտքով։ Միտքը թելադրում է ձեր գործողությունները։ Եթե միտքը փոխեք ու նոր կյանքով ապրեք, ապա թե ձեր կյանքերը կփոխվեն, թե ձեր մտածողությունները և թե նաև ձեր շուրջի մարդկանց կյանքերը։ Հիմա, բայց ինչպես կարող է անհավատ մարդն ապաշխարել։
Այն նրան ասում է, որ գիտես, բացի ցանկություններից ու կրկերից, որոնցով դու հիմա ապրում ես եւ դրանք քեզ ակնհայտ մահվան են տանում, ուրիշ ճշմարտություն կա այս կյանքում։ Կա Աստված, որ քեզ սիրում է, ուզում է որդեգրել քեզ, եւ դու իր հետ ապրես հավիտյան։ Նա ասում է. Չեմ հավատում, չեմ համոզվում։ Լավ, եթե չես հավատում ու չես համոզվում, ապա իմացիր, որ Աստված ասում է, որ եթե դու ինձ փնտրես քո ամբողջ սրտով, ապա ես ինձ կհայտնեմ քեզ։ Այս մասին գրված է Երեմիայի մարգարեության 29-րդ գլխում։ Եվ ահա այստեղ է անհավատ մարդու համար շրջադարձային պահը։ Դու ուզում ես փնտրել Աստծուն, թե ոչ։ Նա, ով որ կփնտրի, Աստված իրեն կհայտնի այդ մարդուն ու նրա համար կսկսվի ապաշխարության կյանքը։ Իսկ նա, ով մերժում է Աստծուն փնտրելը, պատասխանատու է լինելու Աստծո առաջ, որ գերադասեց գերի մնալ իր կրքերին ու ցանկություններին ու չապրել ազատ իր Աստծո հետ։ Հիմա ինչ է կատարվում ապաշխարող մարդու կյանքում։ Երբ որ մենք ապաշխարության կյանք ենք սկսում, Աստված ներում է մեր մեղքերն ու իրեն ավելի հասանելի դարձնում մեզ։ Գալիս է մեր մեջ ու թողնում, որ մենք էլ լինենք իր մեջ։ Հիշում եք այս մասին պատմեց Տեր Հիսուսը։ Ապաշխարող մարդուն Աստված տալիս է այն Աստված ճանաչողությունը, որին մեղքերով վարակված մարդը ինքն իրեն չի կարող հասնել։ Ապաշխարությունից ծնված հավատքը մարդուն այնպիսի իմաստության է հասցնում, որն ավելի բարձր է, քան մարդկային պարզ բանականությունը։ Ապաշխարող մարդը սկսում է այնպիսի բաներ ըմբռնել ու Աստուծո ու կյանքի մասին, որն անհնար է մեղքով ապրող ու չապաշխարող սովորական մարդու համար։ Ապաշխարությունը մարդու սրտի մեջ ներդրում է աստվածային շնորհի այնպիսի զգացմունքներ, որոնք խորթ են մեղավոր ու չապաշխարող մարդու համար, գրում է Իգնացի Բրինչենինովը։ Ապաշխարությունը մտքին ու սրտին սովորեցնում է իսկապես սիրել Աստծուն եւ նրան մատուցել միակ եւ ընդունելի զոհաբերությունը, որն է մաքուր սիրտն ու խոնար հոգին։ Այս մասին մենք կարդում ենք 50-րդ Սաղմոսում։ Մարդկային հոգին, որ գալիս է այսպիսի խոնարհության վիճակի, սկսում է հաղորդվել Աստուծո հոգու հետ, որում էլ հենց կայանում է մարդու վերանորոգումն իր մեղավոր հիվանդ վիճակից ու մարդու փրկությունը։ Հետևաբար ապաշխարել նշանակում է դառնալ աշխարից դեպի Աստված, այսինքն ձեր կյանքի մնացած մասն ապրել Աստծուն մոտենալով ու չանել մի բան, որ ձեզ կհեռացնի Աստուծո դեպի էլի աշխարը։ Աշխարը ասելով պետք է հասկանալ այն ամենը, որ ընդդիմանում է Աստծուն ու հեռացնում Աստծո զավակներին իր հայրական տնից, խլում զավակներին հայրական սիրուց ու տանում դեպի կործանում։ Դա օրինակապարտությունն է, եսասիրությունը, մեծամտությունը, ագահությունը, ուրիշի ունեցվածքի վրա աչք ունենալը, ընչակհաղցությունը, կաշառակերությունը եւ նմանատիպ բաներ, որ սկիզբ են առնում մարդու մտքում եւ արմատանում նրա հոգու մեջ, եթե մարդը ոչինչ չի անում այս բաների դեմ, թեև մենք իշխանություն ունենք այս բաների հետ պայքարելու Տեր Հիսուս Քրիստոսի օգնությամբ։ Դրա համար ապաշխարել նշանակում է զղջալ ու փոխել միտքը, դառնալ այնտեղ, որտեղից որ դուք իրականում սկզբնավորվել եք, դառնալ այն մյուս կողմը ու վազել դեպի այնտեղ, որ կողմից որ դուք իրականում սկսել եք ձեր ուղեկիցը, այս ուղեկիցը, այսինքն դեպի Աստուծո կողմը, այդ նոր մյուս կողմը ձեր իրական տունն է, այնտեղ լույս կա, այնտեղ ջերմություն կա, այնտեղ տխրություն ու տառապանք չկա, այնտեղ միայն ուրախություն ու խնդություն կա, այնտեղ է ձեզ կյանք տվող մեր երկնավոր սիրող Հայրը, նա սիրում է, սպասում է ու կարոտում է, մի մերժեք այդ սերը, այլ դարձեք դեպի Աստված, որպեսզի խոնարհության մեջ ձեր հոգին սկսի հաղորդակցվել Աստուծո հոգու հետ ու դուք սկսեք վերանորոգվել Աստվածային շնորհով ու ապրել հավիտյան։ Սիրելի բարեկամներ, եթե ձեզ օգտակար եղավ կամ մտածելու տեղ տվեց այս խոսքը, խնդրում եմ դուք էլ կիսեք ձեր ընկերների հետ, որպեսզի իրենք էլ խորհեն այս բաների մասին։ Ամեն օր կարդացեք ավետարանն ու ամեն օր աղոթեք ձեր սրտի խորքից, նույնիսկ մի պարզ աղոթք, ինչպիսին օրնակ Տեր Հիսուս Քրիստոս, որդի Աստուծո, ողորմյա ինձ մեղավորիս, կարող է մեծ փոփոխություններ բերել և հաստատ կբերի ձեր կյանքում։ Մնացեք խաղաղությամբ և Տերը կամենա կշարունակենք հաջորդ երեքշաբթի Ռադիո Այքի եթերում Երևանի ժամանակով 21:30-ին։ Տերը օրհնի ձեզ ու պահպանի ձեզ,
Տերը թողի երեսը ցույց տա ձեզ ու ողորմի ձեզ։ Տերը թողի երեսը դարձնի դեպի ձեզ ու ձեզ խաղաղություն պարգևի։ Բարի օր։